Do you know what part of Turkey or historic Armenia your family comes from? Ուրեմն ծերադանիքը ծերասպանությունն առաջ ուր են եկել Թուրքիա։ Մենք Թուրքիային բաբաս եկել էր։ Որ քաղաք են։ Բաբաս Չիայի էր։ Չիայի։ Oui. Մամա։ Մամաս Սիրիանի է, քրիստոնյա։ Որ քաղաք են։ Նորին Թուրքիային եկել։ Քաղաքը Քաղաքը չեմ գիտեմ։ Oh, Hayche Midas. No, Hayche Midas. And do you know what happened to their families during the genocide? Գիտես ինչ բադայերի կոնդանիքի ծառայությունին ադեն։ Ջարտելու ադեն։ Ջարտին ադեն։ Oui, ջարտելու ադենը պատմությունը բես բաբաս ու ամուս մնացին, բաբայիս ամոները ամեն սպանեցին։ Do you know how, like they came into the town, were they marched on the death marches, like how did they die? Ինչպես մահացան ծեր նամիքի անդամները։ Սպանեցին իրենց, յետևեն սպանեցին բաբայիս ամոները շատ ամուր էին ու բաներին, որ չգրնան իրենց սպանեն հայերը, իրեն գնիկները շատ դեր մնացին իրենց բաներին, հետո յետևեն իրենց զարգին սպանեցին, չգրցան իրենց վրա։ And that was your dad's side? Ասի բաբայիդ գոմեն։ Բաբայիս կողմին մի։ And was your mom's side also persecuted? Մամայիս վրա պամ չեմ գիտեմ, որ ես միշտ բաբայիս հետ նեի, ամենամենձն էի, բաբայիս միշտ կսեի ինչ եղավ, ինչ չեղավ, ուր գմնայի, միշտ ես բաբայիս հետ խոսեի շատ, բայց մամայիս հետ չէ, atkan չէի։ Yani մամայիս պատմությունը չեմ գիտեմ իրենց ընտանիքը, բայց բաբայիս ընտանիքը միշտ բաբաս ինձ խոսի։ But do you know, even the little bit that you know, do you know if the Assyrians were also persecuted? Yes, it mamait gomen çartadın çartavetsam česky. Չեմ գիտեր heç։ Չեմ կարծեմ իրենց վրա ասանք բամեն եղել։ Իրենց կով չէ եղած ասանք։ Եթե լար բթխոսին։ Բայց չէ եղած ճարտելու ադեմ իրենց վրա բամը չեն եղած իրենց վրա։ Okay. Didn't get anything. Okay. And then, so how did your dad survive? Ուրեմն բաբադ ինչպես բաբաս ու ամուս փախան, բաբաս ու ամուս 3 ամիս ջամփա գպրնեն իրենց ու գազադվին, գպրնեն ու գազադվին 3 ամիս ինչ կար իրենց կողը ամեն արին ադոնք ասանք ադոնք ու հակուսները եկան իրենց լատերը որ վրան մինչև Խամշլի They got arrested by the Ottoman officials? Osmanlıները փրկեցին իրենց ասոնք որ իրենց գգեցնեին No, ասոնք որ իրեն ինչպես որ դու դեր լաս Սուրիայի Պերեսոս բան հետո իրենց կպրնեին ջամփան ինչ որ գար իրենց կողը տրամ գարնեին գտարնային խղճերը նորեն գուկային նորեն զբաղմությունը մինչև վերջինը մարտմե իրենց հանեց հասցուց Խամշլի բանակը Օսմանական բանակը Do you know why they didn't kill them? Գիտեք ինչու գրցան ազատվել, ասենք չսպանեցին իրենց կպախնեին որ գտեսնային ադոն հետո կպախնեին իրենց ինչ որ գա իրենց հետ գտապեին կպախնեին And then where did they finally stop running? Ուրեմն մինչև ուր բախտուցին մինչև Խամշլի ընսեվինեն մտան Խամշլի հետո հելկո մնացին քիղ գա օտոգայանի դեղը հոն մնացին բաբասու ադոն Խամշլին մոտ ասան բես Խամշլի And do you know this was your father or your grandfather? Բաբա թե չէ մեծ հայրդ Բաբաս ջատելու ադենը իրեն ամոներու ադուն գոր սպանեցին հետո քիղմը քուրդի քիղ մնացին իրեն բաբան սպանեցին նենես մնաց իրենց yani բան բաբաս ամուս շեխերը գային իրենց yani չծկեցին որ սպանեն իրենց հասկացար ադում դեր մնացին քիղը իրենց Թուրքիա բես մուսուլման Դաջիկներ կոմպան oui շեխերը
Չէ քրդեր, շեխեր։ Մեծ մարտիկներ որ դաջիկ են։ Մեծ բայց ուրեմն մեծ մայրդ։ Այո, մեծ մայրս։ And did your dad ever meet his mom again? Բաբատ հետ իր մամա ու նենայիդ հետ անտիվեցան, շարցեն հետ դեսնվեցան։ Բաբաս բստիկ էր։ Բաբաս ու ամոս բստիկ էին նենեիս հետ։ Ուրեմն վերջ բادرած շարցեն հետ գրցան հետ անտիբիլ։ Իրար հետ էին։ Հա, նենես ու բաբաս ու ամոս իրար հետ աս քիղը որ շեխ գմնան, սին մարդ չխոսի իրենց մի։ Որ հայտնի էին բաբայս ընտանիքը շատ, ասոնք իրեն գջանցնային, իրեն վերջացուցին չծկեցին սպանվին։ Բայց ես հասկացա, որ բաբատ կամշտի կացեր էր։ Հա, հետո կամշտի կնաց։ Հետո։ Okay. So how old was he when he went with your mom, with your grandma to the sheikh? Քանի տարեկան էր այն ադեն, բաբատ։ Բաբաս երբ որ ջարդելու ադեն 4 տարեկան էր։ And how long did they live with the sheikh? Քանի տարի դերեցած շեխը։ Շատ մնացին։ Այո, շատ մնացին։ Չեմ գիտեր, հավատա։ And do you know how they treated them? Մեզ շատ բաբաս սավ շատ մնացին, որ բաբաս հասկնար ամեն ինչ, սավ շատ մեզի լավ էին, սավ անգամ քիղացիները դաջիկ էին, սին չլար մնուշի հացը ուդեք, սավ էլա կացի շեխիկով, սի անանգ մամայիս գսեն, սավ կանչեք իրենց թողկան։ Ով է գսե, որ հայրու հացը հարամ է, սավ նենեիս հացը մպեր ու էգուր, ինչպես որսեն, հոս դեղ, յանի, պեր, աղա է ու ամեն քիղացիներ իրենքով գերտան, սա պեր, դարավ, բաբաս սավ մամաս պրնես հացմը դարավ, սավ առաջին անգամ շեխը գդրես գերավ, ով է սեր է, որ հայրու հացը հարամ է, բտկիդնա, ասի միշտ ես բաբայիս էլ նեի, ու գսեի, դե էս է բադմուտյոնները հենց իս է։ So, do you know if they, besides that, if they treated them well? Լավ նայցան Օսմանները իրենց վրա։ Օսմաններ չէին։ Հա, դու շեխերը։ Շեխերը, հա, no, շեխերը, հա, շատ լավ։ Շատ լավ։ Very well. Do you know what country they were in? Like, I mean, maybe the borders were different, but where the sheikh was from where? From the Ottoman Empire? Ուր էր ճիշտ Թուրքիո մեջ։ Շեխը ուրդեղեն է։ Հավատա չեմ գիտեր, կարծեմ բաբաս գսեր Բարնջ։ Բարնջ։ Where? Թուրքիայի մեջն է Բարնջ։ And do you know why he decided to save them? Գիտեք ինչու աս շեխը ուզեց աս ծերենալիքը ազատել։ Մեր ընտանիքին գնջացնար։ Do you know what work they did? Ինչ կաշխատեին։ Դե բաբաս ադում բստիկ էին խերջեր ադադենը։ Դեդետ։ Դեդես չեմ գիտեր։ Ադադենը դեդեսը ադում գսեին շատ մեծ ընտանիք էին, ունավոր էին, ջարտելու ադենը գրիվ մագրիվի մեջն էին, շատ լավ, յանի ընտանիք էր, ադենը սավ աղկամներուն շատ լավ գնային Թուրքիա։ Միշտ գխոսեին, բաբաս մեկ հատ իրեն ընգեր գար, որ գսեի մեր աչկը շատ գուշտ է, ինչու համար շատ հարուստ չենք հիմա, էգսեր կու դեդայի դունը շատ հարուստ էին ու անուն ունեին, անոր համար դուք անանք ծեր աչկը գուշտ է։ And then, did your grandma stay with the sheikh forever? Նենետ շեխին հետ մնաց միջև։ Ոմամ նենես արավ շեխ, մենք դաջիկ չենք եղած կյանքի մեջ, մեր ընտանիքը դաջիկ չի գա։ Բայց ասած ես։ Քիղի մեջ դուն դվավ իրենց, ու բաբաս ու ամոս իրենց հետը մնացին, ու աբրան իրար հետ Բայց վերջ էի պոն։ Պան գնեին, ծորեն է, պաներ գնեին, գտնեին, չեմ գիտեմ, բաբաս միշտ կսեր ծորեն, պաներ գնեին, կաշխատեին կորքիչմը մենցան։ Բայց երբ որ բաբատ և ամոտ պախան տեպի Սուրիա, նենետ հոմն Սուրիա, Թուրքիա։ Մերավ։ Հոն մերավ։ Okay, մերավ այն ադեն։ Հետո Սուրիա էլում։ Okay. Yeah, Մերավ։ and is that why your dad left? He left when she died or a little bit after? Also, նենետ մահացավ, այն ադեն կացին, So how old was your dad when he went to Syria? Do you know? So, որ դարին մահացավ նենետ, այսինքն որ դարին Սուրիա կացին։ Չեմ գիտեր։ But how old? Քանի տարեկան է հայրդ։ Հայրս
Չեմ գիտեր, ասի չեմ հարցուցած։ It's okay. Գարձես որ 10 տարի հոն մնա Չեմ գիտեր, հեչ ասի հեչ That's okay. միտքս չի կար, եթե հարցուցեր եմ առ։ Ուրեմն ով որ կամշտի կնած բաբաց եւ իր ամմոն։ Բաբաս ու ամուս։ Okay. Երկու աղբարներ։ Okay, yeah. Yeah. Երկու։ And which one was older? Բաբատ ամենամեծն էր, չէ՞ թե ամմոն։ Չէ ամուս։ Ամմոն։ And so do they ever tell you what it was like starting their life in Kamishli? So քեզի պատմեցի ինչպես նոր կյանքը սկսան կամշտի մեջ։ Այո, Qamshli եկան, հետո աշխատան, բաբաս մակինա արավ, որ ծորեն ադինը ցյանով կվերցնեին բան ծորենը ցյանով։ Բաբասը 4 ցյան արինք, արաբանա արինք, մակինա գերտային հսատ Yasadu and a mob after many goes. Vorgedersnin Zorin. Julie in summer or Scasina Scott? Ayo. Okay. Ashkadan. And did anybody help them? Make opnet sirens or Adu irins opnitsusi. Vor egerin Turkiyain Araçin vor içan hor kuristun aveli şud egerin irenskov içan. Հետո միջև դուն արին քերի մեջ ու նստան ու աշխատան։ Did they know that that family was there or it just happened? It was a coincidence. Գիտեն որ քուրի տնտալիքը ոներ։ Այո։ Yeah. How did they communicate, do you know? Որ քուր հարազատ որ քուրս շեր։ Yani շատ հերու։ Մենք գսենք որ քուր, հասկական առաջ որ քիչմը մոդ լայն գսենք որ քուր ամո անան։ Did they go to Kamishli because they were there? Kamishli կացին որ իրենց հետ միանան բաբաթի։ No, որ ամեն հայերը Qamshli իջան։ Անոր համար։ Okay. Ամեն հայերը որ Թուրքիա սասունցիներ, բարնջը, չիայի, խրզագար, ամենը իջան Դիարբəkրի, ամեն իջան Qamshli։ Ասոնք հայերը որ մոդեր And do you know if they interacted with, if your father and his family interacted with Arabs? Կոնդանիկը դեպի Kamishli ասավ արաբներու հետ կշփվեին, դաջիներու հետ։ Արդեն մեր քիղը ամեն հայր 85 դուն հայր։ Չիգար արաբ մեջը մեկ դուն արաբեր, մեկ հատ քուրդեր։ Kamishli կովիկյուրը։ Qamshli կովիկյուրը որ օտոգանի կողմն է, մեր Մուխտարալ Գրիգորի Մանի գսեին իրեն ադալ հայեր, մենք հայ էինք ամենը։ Հետո որ կացին Հայաստան 65-ին ու 66-ին ամենը կացին Հայաստան, մենք 13 դուն մնացինք, էլավ մամաս բաբաս Qamshli կացին։ Արդեն Qamshli 10 վարգյան կարելով էր։ Ինչպես դեսի եւ 10 բովյան։ Anahid. And so, actually, I have one question first is, how did they decide to go to Soviet Armenia? Did something happen in that time that they decided to go? Կուզնող կդ Հայաստան կացին, չէ՞ թե ուրիշները։ Ախպարը ունի բաբաս երկու գնիկ ամուսնացավ, իր գնիկը մերավ, աղջիկ ու դղամ ունի։ Ախպարս գնաց, ինք ամուսնացավ գնաց, մենք մնացինք։ And how did they think to go to Armenia? Ինչու համար կացին Հայաստան։ Ասանք եկան հայերը դարին, եկան իրենց անունները գրեցին Սուրիա ու հայերը դարին։ Ըստ իվական դարին։ Այո, Ղարաբաղդունեն, ամեն ինչ հարամանուծեցին ու իրենց դարին։ Who forced them? Սովետները չէ՞ թե հայերը։ Չէ հայեր։ Շատ հայ գար Qamshli ու քիղերը ամեն 50 հայ էին։ Շատ հայերը գային։ Ամենը Հայաստան կացին 65-ի ու 66-ի։ Who came to get them and why? Հայերը, Հայաստանին հայերը եկան։ Հայաստանին եկան ու իրենց անունները գրեցին ու հետո 6 ամիս հետո իրենց անունները եկան ու իրենց դարին, իրենց հաշվու վրա դարին։ Այս իրենց աբրանքը դարին, իրենց անկողները շատ բաներ դարին, ամեն սնդուկներու մեջ դրին։ Ինչ է նորմալ հոնդերը որ աշխատին։
Hicra, ինչպես կերտ Ավստրալիա, Կանադա, անան, իրենց անունները Սուրիային բաներին, սրպեցին, Հայաստան, նո բաժար չի կար, ով ուզեր գերտ, բս ամենը գերկացին, ամենը, Շատ գարային ադերասն։ ոյ, So բս մենք մեր անունը ադենը չեկավ, ինչու համար մենք 8 բզդիկ էինք, երդասարդներ մեջը չի գար, բաբաս մենզ քիչմը մենզեր դարիքով, որ աշխատող չի գահոն, դժվար բտկաշեն, մեզի չդարին, մեր անունը չեկավ։ Աղբարս գնաս, որ ամուսնացեր էր, երդասարդ էր, իրեն դարին ու մերկովար չեր, բաժնված էր մերկովեն, իրեն անունը եկավ, ինքը սավ չի մերտար, բաբաս սավ չի գնա, կալ դարի մենք ալբուկան։ Ու հետո իրար մեկը դրվանք, մեզի չդարին։ Շատ ընդալիքներ մեզի պես իրենց չդարին, իրենց անունը չեկավ։ and did your brother want to go? Եղբայրդ ուզեց երթալ չէ թե։ Ես չեր ուզեր խեղճը, սա բաբայիս միջև տուն չկաս, յանի անուն տա չկաս, չեմիրտան բաբաս սա տուն կնա, արդեն կալ դարի մեր անուն արգուկա, մենք արգուկամ, տուն մի մնար։ Հա։ And do you know if your brother liked living in Armenia? Հիմա եղբայրդ դեռ ողջ է։ Աղբարս մահացավ։ Բայց ձեր ընտանիք ունիս, այսինքն իրեն զավակները Այո, Հայաստան, այո, դեռ գավի այո, մեջ է։ այո, հինք վես դղագար, իրենքով մեկ հատ մերավ, հինք դղա ունի։ Դեռ գավի մեջ է։ Այո, Գս իրեն, բայց Հա, գերտան, իրենցքով, ես միշտ Հայաստան գերտամ, երբ որ աղբարս մահացավ կացի 3 ամիս մնացի, հետո կացի 3 ամիս մնացի, 4 անգամ կացի, ինքը եկավ մերկովը կանշի, But when your dad got, I mean, when your brother got there, did he like it at the beginning? Երբ եղբայրդ տուն ասածն է, գս իրեն Հայաստանը։ Էպա ադադենը նամակ զորով գասնիր, հերացայները չի գային, դարիներով քանի դարի գնաց լուրեր չի գային, հետո մինչև քիչ որ գրցան կան, եթե տուրիստը լար երտային իրենքով ջանչնա, ադ լուրերը իր մեկ արնեինք չի գար։ Okay. Շատ դժվար էր։ And so, what was it like for you growing up in Syria? Ինչպես էր քեզ համար Սուրիա մեծնալը լավ էր։ Շատ։ Were you part of an Armenian community mostly, or, sorry, were you part of the Armenian community? Did you go to Armenian school, Armenian church, etc.? Արմենիան հայկական քաղաքին մեջ զորավոր պատասխանատվություն ուներ։ Հայկական քաղաքին մեջ ունենակ ագումբը, եկեղեցի։ աղբարս բանի գարտացերի Հայաստան, մհնդես գիտես ինչ չէ։ Մհնդես նույները որ քշին են։ Ասիկ տուն արաբերեն չես գիտեր։ Գիտեմ։ Հա։ Ֆրանսերենը բարում։ Ես արաբերեն։ Մասում որդուները գշին է։ Մհնդես Մենք վարան հայրենով բիցեմ։ Հա իրենով։ Պարտադրի ինչ ասում։ Ես տալ հայրենով չեմ գիտեր, հա, լավ։ Բայց ինչ ասում։ Architect. Ջարդարաբեդ։ Ջարդարավետ։ Ու իսնալ բժիշկ։ Ասի մեզի լավ կիդե ֆրանսա մեծերը Ու սախվարսալ բժիշկ էր։ Երկու քույրերսալ օրյորտեին։ Ես մեկ անգամ դպրոց չեմ կացած, որ դարիքս մեզ գրեցին։ Ես չկացի դպրոց, չընդունեցին ինձի, բայց մույսերը ամեն կարտացվային։ Where are you in the line? Like, are you the youngest of all the siblings? Ամենամեծն ես եղբայրը։ Ամենամեծն։ Oh, so you didn't go to school with all the ones younger than you did? Միան տուն դրոց չկացիր։ Միան ես։ And what did you do instead? Դրոց չկացիրն է դերը ինչ էր իր։ Դունը։ Why do you think your parents decided to send your younger siblings to school? Ծնողքդ ուզեցին որ եղբայրներդ, քույրերդ եւ եղբայրներդ դրոց երթային։ Այո, չէ որ ես չերտամ։ Դարիքը։ Բաբաս երբ որ Թուրքիային եկավ նույնպես շունիր։ Ինչպես։ Այսինքն թղթերում է Քտմ կսեին ադադենը որ Առանց լաջ ռեֆուժի է։ բաբաս երբ որ մամաս բերավ հետո մամաս իրեն թղթերը ըրավ իր ընտանիքի վրայից։
Ադի Սուրիա։ Հա, իր ընտանիքի վրա ըրավ, բաբայիս ասնատուղթը եղավ, որ մենք երեք աղջիկա եղեր էինք, մենք բամ չունեինք Գարաբարդունի մեջ, անուն չունեինք։ Հետո քերիներս զորավոր էին Գարաբարդունի մեջ, հետո քերիս ու ադում իրենց ընտանիքի վրա ըրին բաբայիս թուղթերը, աղբարս, որ մամայիս չեր, բաբայիս հետ գաբրիր, ադենը մամաս իրեն ըրավ իր դղան ըրավ, իր դարիքը մամաս մեծուց, իմ դարիքս երկու դարի մեծուց, մույս կույրիկս մույսը նույն, երեք կույրիկ էինք եղան, որ ատ աղբարսա զինվոր չերտա ու չմնա առանց ասնատուղթի, մնա սուրյացի, հասկսավ սուրյացի մնա։ Անոր համար իմ դարիքս մենձ եղավ, բդղրգեն ենցի տբրոս մենձցա, պետք է հայկական տբրոց երտայի, հայկական տբրոցալ մամաս չեր ուզեր, որ ես մինագս էլամ երտամ, ջամպակիչմը, յանի դուներ մադուներ չիգային, համոդեր բես դուներ չիգային։ Հետո որ մամաս ես ասանք մնացի, հետո շատ պան եղավ, հույրիկներ շուտ ғրգես տբրոց, ամենը, յանի պան եղան, աղբարներս երկու հադեր բողոս ու բեդրոս վերջոն ու պայլոն, ամենը մեկ տասարան մդան դարիքի բաջարը, ու ես առանց տբրոցի մնացի, չէ որ չեր ուզեին։ Okay. And what school did they go to? What school did they go to? Որ մեկ դրոցը կացին անունի։ Հայգակ, Do you know the name? Անուն չկա, անունի աստորոցը։ Կամշկի է պանը, անունը մորցա որնա։ Մեկ դբրոց Մեկ ունենք հատ արդեն։ So you're in school. Կամշկի մեկ դբրոց էր, բես անունը մորցա։ Yeah, it's մեկ հատ կան է, okay. Այո, Yeah. մեկ հատ էր։ And what was? Մեկ հատ մանգաբարդես էր, մեկ հատ այ։ And what were some of the activities that you did? I know you said album, this and that, but like, do you remember like what you would do and who you would hang out with most? Ուրեմն սիր ակում գերտայի գերեցի գերտարի ինչ կներում։ Ես անգուպ չեր տայ։ Չէր էր Ես միայն դունի, մամայիս հետ դունի կորս։ Անոր համար կուզին հասա հոս։ Միշտ ու մեծա, արդեն ամուսնացա, բզդիկ 15 տարեկան ես ամուսնացա։ Ու մնացի ընտանիքիս հետ կեսրայուս դունի հետ ու անանգ դունի կորս։ Այսինքն դունեն դուրս ասան գերեցի մեջ, բայց No, ես եկեղեցի գերտայի գուկայի դրաս երբ որ մարդ կարտացող չլա, եկեղեցի ինչ մտեր տամինեմ, նգրիտեմ կարտամ, նկիտեմ աղոտեմ, գերտայի եկեղեցի, գերտան եկեղեցի, բես ես բանի մեջ չեմ մտած, խումբ մեմ, բանը ես չեմ մտած։ And what I was gonna ask you, oh yeah, did you ever hang out with non-Armenians? Ուրեմն քունդանիկը մանավանդուն ոչ հայերու հետ կշփվեիք։ Մենք հայ, ամեն հայերու հետն էինք, արդեն ես որ մաման Սրյանի միշտ իրեն թիմացը կգենայի, ինչը բաբայիս հետ գապված է անհրամար, մենք շատ հայերու հետ հավի։ Բայց չէ որ մամա սուրյացի է։ Նո մամաս գյանքի մեջ, չսավ մեզի, մամաս մստիկները տբրոս դարավ, հայկական տբրոս դրավ, մամաս եկեղեցի, մեր եկեղեցի գերտար, մամաս դեր հայները, հայսուտները, մամաս որ աշխատա, բաբաս հետո կործավ, մեր վիճակը շատ դժվար եղավ, մենք ուտը բզդիգ էինք ու ամեն տբրոս կացին, ինչև ճամաները վերջացուցին, մամաս աշխատավ, իրենց բահեց, ամեն հայսուտներ, խամշլի կիդեն, ամենը կիդեն, որ մամաս աշխատավ ու մեզի բահեց ու հայկական տբրոս ու հայկական եկեղեցի ու մեր yani գային որ քրիստոնյա գարնեն հայ իրենց լեզունը խոսեին իրենց բզդիկները ուրիշ լեզունը խոսեին բայց մենք չէ Okay, ուրեմն սուրյացիներին բոլորին բաժնվել էր միան հայերուն հետ հայերուն հետ, հա։ Okay. Why do you think your mom insisted that? Ինչու մամա դստիվեց որ հայկական մտնոլորտի մեջ մեծնակ։ Հա, մամաս անանգեր իրենց ընտանիքը լավ ընտանիք էր մամաս քերիներս շնորհքով մարդիկ էին, երբ որ մամաս բաբաս արավ, բաբայիս հետ գալեց։ Do you know why? Did they like us other Syrians or like so did they have problems with other Syrians? Բայց այդ պատճառ չի գա որ սուրյացիներին բաժնվեցան
մամայդ գոմեն բաճարգը Ադում սուրյացի են արդեն բայց ասած ես չէ որ մամայդ գոմեն սուրյացի են միան հայերու հետ գմնային այլ վերջավորություն No, նայր տղաս ինչպես, բաբաս հայր, մամաս արաբ, զադություն չգար, որ ասեն ասի հայ է, ասի մերպես բաբայից շատ կսիրեին, ու մենք ու կերի տղակները ու աղջիկները ամեն շատ գաբված են մինչև հիմա իրար հետ, ու շատ իրար կսիրեն, օրմիջսին դուք հայք, մենք օրմիջսին դուք սրյանի եք, քրիստոնյա եք, մենք Հիսուս է, մենք խաչ ենք, դարբերություն չկա։ Okay. Բայց իր արցումը գսել որ մամա սուրյացի է, հետ սուրյացիներով հետ գելուփան սուրյացի գելեն է։ Ամենը իրար հետ բանին մարդ չկար, yəni դարբերություն չկար։ Լսում ենք դաջիկներու հետ չենք նային դաջիկի տունը, արդեն հայերը, քրիստոնյաները ամեն մեկ կողմն էին։ Ու դաջիկները մեկ կողմն էին։ And why is it important to you to like preserve being Armenian? Like and was it important to you being Armenian growing up? Քեզ համար կարևոր էր հայությունը բաղբանել սուրյո մեջ։ Այո, ամենակարևորը հայությունն էր։ Ու ես շատ բանի։ Why? Ինչու։ Անան երկրաբերությունս։ And did you got married at 15? Did you have kids? Ուրեմն 15 տարեկանին ամուսնացար, բայց ինքներդ վագի հետո եկան։ Այո, մինչ դղաս 1 տարի 3 ամիսի վրա եղավ, հետո 4 տարի հետո աղջիկ եղավ ինձի, yani 74-ի դղաս եղավ, ու 74-ի մինչ դղաս եղավ, ես 72 ամուսնացա 11 ամիսը, վերջին ու մույս դղա աղջիկս 77-ի ու դղաս բզդիկը 81-ի։ Երեք զավակումից։ Երեք զավակ։ And did you raise them in Kamishli too? Kamishli մեծան։ Այո։ And did they go to Armenian school? Հայկական դպրոց կացին։ Այո։ And what was the most difficult part of raising kids in Syria and what was the best part? Ուրեմն դարձնեք որ ամենալավ բանը ինչ էր բզդիկ մեծները Սուրիո մեջ եւ ամենաքեշ բանը ինչ էր բզդիկ մեծները Սուրիոյի մեջ։ Ամեն ինչ լավ էր Սուրիայի մեջ։ Հեչ քեշ բան չի գար։ Հեչ քեշ բան չի գար ու Սուրիայի պես աշխարհի վրա չկա։ Why? Ինչու։ Ինչու համար գիտես ինչու։ Մենք յանքի մեջ հայերը, կամ քրիստոնյաները, Գարաբաթունի գողմի ուր երթային, ուր կային, մինչև կես քիշեր, մեր դղակներ, աղջիկներ, փողոցներ, բարեին ու երկեին ու գտնեին, արգիլի ու գծխեին ու գխմեին ու բան օր մխոսկմը մեզի չեկավ Գարաբաթունի գողմին ու ես գնիգեի ու դղաս գնաց Լիբիա աշխատի մեզ դղաս թերձին որտուն չեր երաց Մուխտարը եղավ ես 10 տարի գերտայի իրեն բան գնեի տեջիր գնեի տեջիր գիտես ինչ է չէ գիտե երբ որ ես գերտայի բշատ ասդեն 3 աստիճան ցած Լիվայի կով գմտնայի Դամասկոց երբ որ Լիվայի կով գմտնայի ինգ գելար ասան նիշաները իրեն վրա Gelar gısır mo ambartan bes inti kül Suriye. Aslında nihatun bartanin babances mamancesin ames Suriye'sinler mamances. İren anak kısır. Yani mezik harbi. Asil liwa. Yani liwa تبع التجنيد العامي. Yani يبور جنيك جمدنار Garabartunim. يبور إيران بزدينيرو مثلا يس جمدناي دغاكنيروس تأجيل يس جنيه. دغاس موسك قارتر hali yes gertay gini harkan kız şadir varganin gini toğmedna hazar hokiler gini toğmedna in korz gini verşatni zikr gendin harkan go umakur aşkerov u amin inç yani çi asan
Carnivore hayır. Carnivore hayır. Ha amminashat no hay. Kristonia. Kristonia u hay. Mişt garavartunikov menk partving. Partving şat. Okay. U giankismiş na Fransa. Hima zihanin Fransa'in hokuşçi. U na Amerika. U na amin Avrupa. Ye Suriye çendaminu. So, Ad gianke por yes abrerem Suriye. Mirkovic şad amotir yetem yes gnigem aşhadim. Betke dramart aşhadim. Yes az darikov egerim Fransa ga aşhadim. Yes giankismiş Suriye çem aşhadas. Giankismiş u laval abrerem u laval bedederim u ardevnim içep kişer khantal ura. Before the war started, did you know did you have any hints or clues that something was going to happen? առաջ որ բادرազմը սկսի, գսկայի գոր որ բادرազմը կամ փամը պիտի վադայր Սուրիո մեջ։ Oui. Ha? Օրինակ, No, gianki meç Suriye'yi vera, biseyi la Suriye çibdiyle. And when did you start thinking that something was happening? Heç չսկացի որ փամը պիտի բաղ։ No, hiç çiskasi vor. Pam orme Suriye bidla, vor atkan ipor mer egereçinere mer pam la haytuni, gam Kristonianerun, mer zadignere, mer kumperamen turzgelain, pogot minçe vegereçik zarnein, pane dahole amen inç garabatun otome yede otoma arçev. Մենք շատ բահված էինք Սուրիա, գյանքի մեջ չերքիդեի, որ անանք վդլա։ When did the war start affecting your life in Kamishli? Երբ բادرազմը սկսավ Քամիշլի մեջ Ես մտնալ։ Կամշլի մեջ չեղավ, որ ես ունի, չեղավ, հետո։ Արդեն փախեր էին։ Մենք ես էլա էգա, ես երբ որ ես հալիբեն Դամասկոս վդերտան վիզաս արնեմ, ադադենը պասերու մեջ մդան, ասանք իրենց երեսները ամենը կոց, պաս պոսի մեջ մդան, զինվորներ գուզեին, որ զինվորեն արդեն բծպանեին իրենց խեղջերը, ու ամենը երդասարտներու թրամները արին, ու ադի որ թրամ չունիր ինչպես չունիս, մուբայները ամենը արին, բես ինձ մեզ չխոսեցան, որ ես գնիգեի, ես ու երկու գնիգ գայինք, մեզ մեզ չխոսեցան։ Շոֆերին զարգին ուշտմը, իրեն տրամը ամենը արին 15,000 ադադենը, հետո 15 կիլոմետր չկալիցին, աս ջեշը հր եկավ։ Ադի եկավ զինվորներու վրա միայն գբդդիր, մեզ չխոսեցավ պամը, ըսա պասպասեր է, զինվոր չի գային երետ։ Բայց Դամասկոս գերտարի որ Ֆրանսայի վիզաները։ Այո։ Բայց ինչպես որոշեցի որ Քամիշլին պետք է ելնես, ինչու համար։ Եմա կիցան, որ ասանք վերջացավ համասը շատ Անտվերեր։ Ահավի, հենանք, ես ատեն ելա, երկու ամիս հետո դղայիս բունը, եպոր խոսի հիրացան իրեն հետը, բայտումներու ծայնը գլիսի։ Քամիշլի։ No, հալի, Հալի։ Դղատ հալի։ վերջին Կամշլի հասավ։ Was the bus only full of government supporters or it was full of everybody? Բասի մեջ ով գար։ Չեմ ջանչնամ իրենց, ամեն ժողովուրդը սուրիացի էին, հալիբեն Դամասկոս գերտան։ Aslında nizamın hedeyim. Հայ չի գար, ես մինագս էի Քրիստոնյա, ամեն դաջիգ էին։ Did they know that you were Christian? Գիտան որ տուն քրիստոնյա էր։ No, չարծուցին ինձ մի ասնատուղթը սաչարին, She said որ գնիգ եմ, կլուխները պատված ալ։ Why did you cover your head? Արդեն գիտենք պատասխանը, բայց ինչու համար կոծեցի մազերդ։ No մազերս, ադոնք կոցեին ամենը։ Տուն չէ կոծած։ Ոչ, ես չէ, ադոնք ամենը կոցեին։ Okay։ Բայց պամը չեսին Հետս չխոսեցան, ինձ իար չնայեցան, Հիսուս ինձի պրկեց։ Şalpama çıktı. Ես չէ, անանգի, մեր աղուսներ, ինչպես հալի խամշլի անանգ ակվեինք։ Did everybody get off the bus? ամենուն բասին դուրսեն անեցին։ Ամեն դուրսեն անեցին ու ամենը իրեն տրամները, բաները նայեցան, մինչև գոշիկները ինչ գա, իրենց կով տրամ հանեցին արին։ Մարտերուն։ Ամեն երդասարտները։ Ես ամեն երես։ Ամենը, արդեն գնիք չի գա, աղջիկ չի գար հետս։
Միայն ես գնի գեի, երկու հատար իր ամուսիններու հետնեի, ասին դուք իրենց ամուսիններն եք, ասին հա, իրենց ամուսինները իջեցուցին իրենց սրանները ամեն արին ու պարցան պասին, կաշեց միջև կարծին մաղվարը, ասավ մենք ինչ բդնենք կրեցին, որ մոբայլները, երդասարդները սի մոբայլները արին, գարելի աս մոբայլներու վրա բամը ընեն մեր անունը կա, հետո մենք չխայդը, պան չնանք։ Բայց ինչ վիդն է ոստը Բամը կրեց անունները պաները մոբայլներուն, թիվերը պաները, որ աս թիվերու վրա բամը ընեն փիլեն, որ աս անունները Ռոբելներն են Այո Պալագին կով կացին, ասին Այո, պանագին Did they take your phone? No. Okay. Ինձ մեջ խոսեցան Okay. And so then you got back on the bus to Damascus, and then when you were in Damascus, what happened next? Ուրեմն հետո վերջը այդ բասի մեջ մտար Դամասկոս կացիր, վերջը Դամասկոս կացիրն է վիզաներ Այո, ադադինը արդեն վիզա արի դարձա, հետո կացի, բամը չեղավ։ Այդ կամուշի դարձարած կե վերջ։ Այո, կամուշի դարձա։ And the paperwork was what for you to get a visa to go to France? What about for your sons? Վիզան քեզի եւ դղաներու համար էր։ Չէ, միայն ես։ Միայն քեզի։ Աղջիկս ոսեր, okay. վիզա ինձ եղրգես, որ կացի տիմեցի, հետո եկավ անունս, որ պանը վիզա դվին ինձ։ Միայն աղջիկը թիմա ոսեր։ Աղջիկս ոսեր 14 տարի ոսեր։ Okay. So, so what year did you leave Syria? Որ դարին գեցիր Սուրիա։ 17 տարի եկերեմ։ 7 տարի։ 12 Yeah. You didn't. Դղաներդ հիմա ուր են։ Կանադայի մեկ հատ բստիկը, ադի 3 տարի կնաց, ադի հալիբ ամեն բաները դեսավ պերջը։ Ու մույս տղաս 3 ամիս հետո հասավ Ֆրանսա։ Okay, բայց ինքն իր վիզան իմինա գրա, իր վիզան։ Ինքու գնիկու բստիկներ 3 բստիկ ունի։ Վիզան մինա գրա։ Այո, ադի վիզայով չեկա, բասան չեմ գիտեր ինչպես։ Վիզայով եկա, բայց ուրիշ տեսակ։ Պիցա։ How did you get to France? Ինչպես Ֆրանսա եկա, օտանավով։ Այո։ And while you were living in Syria, did you see anybody, or did you know anybody who was killed or kidnapped? Բادرազմի ադեն սիպորտեր Սուրիայի իրն է։ Մեկումը գրանցնաս, որ կամ դեսար, մեկումը որ վիրավորվել էր կամ մահացավ։ Շատ լավի։ Կամ կողքին։ Շատ։ Ադադին շատ եղավ, բայց մերկովը չէ, qamshli չի։ Գլար, գլսեինք, ասան եղավ, անան եղավ, մեկումը բռնեցին, ատկան տրամ գուզեն, ալան գնան։ Do you know who? Բայց աչքովից չտեսա։ And do you know, first of all, where did you hear these news from? And do you know who was responsible for it? Like, where did she hear all these things? How does she know? And Ու դերեն կիցարամի ազգատությունը տելևիզիոնեն, Հա, տելևիզիոն գտար, զուրերը գտար։ բայց գիտեիր ով էր բադասխանադուն, ով Չէ։ կողցեր էր, չէ, չէին էսեր։ Չէ, նսի։ and when you say like, but not just television, when you say that you know people who this happened to, how did you hear those stories? Who told you that? Was it through like family members that you have in another city? Like, how did you hear about these people who were being kidnapped or killed, etc.? Բայց ինչպես կիցար, որ ժողովուրդը Մոդիկ անձեր, օրինակ մարդիկ որ տուն գջանչնաս, լսեցիր որ կողծվել։ Այո, անա։ Ինչ ծևով լսեցիր, մեկը մույսին գսե։ Հա, մեկը մույսին գսե, հա, ասան, բադմություն եղավ, արտեր։ And so did the war ever get to Kamishli? Բادرազմը հեչ կամշտի չի ասավ։ Հա, հիմա արդեն բերի հասավ հետո, հասավ աշուրիներու դեղը, կեղերը Հասակեին գողմերը մինչև Qamshli հասավ, բայտումներ, աղբար Սինայր, բայտում որ իրին շիշմը պանղազը տապեցին, աղբար սիսավ ամեն խանութս պլվավ, արդեն իրեն դղան բազեր իր կարծերով, որ բաբան սպան բերել մեջ մերերը։ Էլավ էտ աղբար ստեր չեր հասած, թեր ճամպագը կալի, մինչև գասնին աշխար գավրերը Սինայի մեջ։ Ասի, որ ես էլա։ Արդեն ոս է իրայնան։
Այո։ Եվ հիմա շատ հայ չմնաց, նո՞, քանշլի։ Կան նորին որ այդ կան, երբ որ մայիս 28-ին դեսա իրենց շատ աղոր մնացիր են ար։ Այ She's had before. And do you know who threw the bomb? Գիտես ով բայթում է չէ, մարդ չգիտե, հիմա բայտում եղավ արդեն, հիմա նորից հիմա եկեղեցի քրիստոնյաներու եկեղեցի հիմա բայտում եղավ։ երկու օր առաջ։ Այո, Do you know who's doing it though? Which group? Որ խումբ ասիգագնեն գոր? բա չեն գիտեն, ամեն մեկ բան է բծեն։ Երկու օր առաջ բայթում է դեսան լուրերեն դեսա որ երկու օր առաջ բայթում է եղավ հայկական եկեղեցին արչևը։ Այո։ Չես գիտեր ով գադարի։ Չէ, մինչև հիմա չեն գիտեն։ But it's not the government. Բայց բանակը չէ, կառավարությունը չէ, դա չէ։ Do you okay? Արդեն քրիստոնյա ասում ամեն Պաշտպաններ։ բանի հետն են, դաշարի հետն են։ And do you think that these people, whoever they are purposely targeting churches and Christian sites, or just they're hitting whatever they can? Աս ժողովուրդը որ բայթում է երին գարես որ միան քրիստոնյալ թաղամասները Այո։ բայթեցին։ Նոր դարիալ բանի մեջ բայտեցուցին Միամի կսեին գիրեն, Միամի մեջ ճաշարանը։ Ամեն քրիստոնյաները նոր դարի հոն գնին, իրենց բայտեցուցին, ամեն երդասարտները սպանեցին, բայց ամենը շատ գիտես ով են, յանի գարաբարքյան չէ քրդեն։ It's not the government. She said it's obvious who it is. They target Christians. And what do you think are the reasons for the war? Ինչ կգարձես պատերազմի բաժանները։ Քեզ համար բաճարները որ Պատերազմի եղավ։ ինչ է բաճարները որ պատերազմը սկսավ։ Հա, բայտան նեղությունն ամեն օգնությունը դարիներ երին, գդուներ երին։ Բաճարը ինչու եղավ պատերազմը։ Բա բաճարը ինչ գիտեմ ինչու եղավ, ամեն մեկ գիտեն գուզեն իրեն առնեն, քրդերը գուզեն Սուրիա առնեն, սնաները գուզեն առնեն։ Ասասերություն։ Այո, ասանգել։ Yeah. And did you watch any news while you were in Syria about what was happening? Երբ որ պատերազմի ադեն միշտ տելևիզիոնը գտիդեի, Այո, արդյունքում ինչի փիշեր, հոսալ։ Which ones? Which sites? որ մեկ տելևիզիոնը կառավարական։ Չէ, բանին, այո, բան трերի, այո, բան трերի, այո։ So can you say the names? Սատելայտը, հա, գտիդեի, трերի, գտիդեի։ Անունները դուր։ Անկանանյու։ Որանները չեմ գիտե։ Սամարնի, մեյադիններ, ասում գտիդեի։ And what do you like? What do you hope for Syria in the next 5-10 years? Ինչ կմտածես որ բիբի բալայի Սուրիո մեջ աս հաջորդ կասկայի 5 տարվա մեջ ինչ կհուսաս որ բիբի բալայի Սուրիո մեջ աս 5 տարվա Այս բան չեմ գիտեմ։ բայց այսինքն Ինչ կմտածեմ որ լա։ Հա Էպա ինչ գիտեմ Աստծո զատ մարդ չի գիտի։ Ով գիտե։ What do you hope for though? I know you don't know, but ինչ կհույսաս Որը բան չեմ ուզում, ուզեմ միայն մարի, բան չեմ ուզում, լավ է լավ։ Ասի ուզեմ։ And what was the ինչ ամենակեշ բանը որ եղավ Սուրիա հայներ պատերազմին? What was the worst thing that happened to Syrian Armenians? Ինչ ամենակեշ բանը որ բադայցավ Սուրիա հայերում։ Շատ հայերը սպանվան, շատ հայերը վնասվան, իրենց հալիբի մեջ ամենահարուստ հալիբը հայ էին, իրենց խանութները կացին, իրենց տղակները սպանվան, ամեն ինչ ջարդեն է բեյտեր եղավ հայերու վրա Սուրիա ու պաննալ մորցատրիկի այն մոտելով, կեսավը, ինչ եղավ, Րին ջարդել են բեյտեր հայերու And what should happen for the Armenians to have justice after this conflict? Ինչպես ծառայել են Ինչ պետք է լավ որ հայեր արդարություն կանեն։ 3 ժամ Ինչ է սերեն հայերը ինչպես այսինքն աչաբդարի գճարճարվին որ բան ինչպես գտքու նայվածքով իրենք իրավունքը գարնեն արտար գտան իրավունքը Աստծո կողմի մարդ չի գտնա ասե իրավունքը հայերը միշտ չարչարանքի մեջն են ու միշտ տալ
բդնեն վերջացնեն հետո ջարդը պետք է իրենց վրա բդերտան ուրիշ դեղ ու անանգե հայրու չարչարանքը Նույն պատմությունն է։ նույն պատմությունը ամեն 100 տարի բտարնա ամեն 50 տարի անանգե It's been sure it's a cycle, but what would you hope justice would be if there ever were justice? Եթե justice ինչպես կսեմ, Արդարություն։ եթե արտարություն լար ինչ կպապակե երելա։ Ինչ կուզեր լա, գուզեր չլա, այսինքն ասենք բادرազմ չլա, ինչ կուզեր։ Ահա գուզի չլա ով գուզի լա իր Նոպետ։ Այդ քաղաքը որտուն իրեն մեջ ձնիս աղջիկս գուզես այդ քաղաքը հետո մանավանդ Ղարաբաղությունը մեր հետ լավ էր ասի ամենա չէ որ շատ հարուստ էինք չէ որ հարստունի վրա տրամի վրա ուրախ էինք ոչ զադությունի վրա ուրախ էինք ուրախ էինք ես գիշերները փողոցները գնի գալեր ով գրնար իր մեջ խոսիր Okay, and yeah, I guess there's nothing more to say about this, but I was going to ask you, do you think that what happened 100 years ago is similar to now? I know you said yes, but like, how is it similar? Քիչ առաջ ասանք արծում չարթի ադեն 100 տարի առաջ եւ հիմա պատմությունը բادرազմի ադեն գարդես որ նույն պատմությունն է մոտավորապես ինչու նույն պատմությունն է ադամ կամես եւ որ Հա նույն պատմությունը միշտ քրիստոնեայի վրա հայերու վրա միշտ պատմություն գլա միշտ անանք Why do you think this keeps happening to Armenians? ինչու գարդես միշտ ասնին պատմությունը գերտների հայերուն վրա Համա ես եմ քեզի դրաս մեր քաղաքին չէ արաբ քաղաքներեն չէ որ հայերու վրա գուկա ասում ամեն Թուրքիային է Թուրքիային գուկա մեր վրան կեսաբը Թուրքիա է որ գղրգե բաները Սուրիայի անունով գսպանի հայերը Թուրքիային զատ չի գա Okay. So, why did you choose to come to France? Ինչու զեցիր ֆրանսակալ Աղջիկս ոսեր ու ուզեցի դղակներս ազատեմ վերջացնեմ չսպանվին չմերնին բանը չլա դունը կնած ամեն ինչ երտա հոգս չի ես միայն դղակներս վերջանան Did you think of going to any other country? Ուզեցիր ուրիշ երկեր երթալ ֆրանսային զատ Չէ Միայն ֆրանսա միայն ֆրանսա How did you get, do you have refugee status? Հիմա բան ռեֆյուժիեի բան ստատուին Khachoyan? այո ռեֆյուժի հա ես 10 տարվա արել եմ Ռեֆուժի դասն է։ Was that hard to get? Դժվար էր ունենալ աստուղտը Չէ Did they ask you a lot of questions? շատ հարցումներ արծուցին քեզի հարցուցին երբ որ նոր եկա հարցուցին անանք 1 ժամ ու կես նորին ամեն ինչ լուրերը շիդակ դվի իրենց հետո սա բրավո ամեն մեկ կա ասակ շիդակ խոսի շատ լավ է ես պատասխանը որ դվի սա ինչու երկու անգամ եկար չմնացիր ու հիմա եկար ու չես ուզեր երթա սի ադադենը քաղաքից մեջ բամը չի գար եթե քաղաքից մեջ բամը չի գա ես ֆրանսա ամեն անունից վրա տնիր ես չպետք է անանգս իրեն What'd she say? Elավ սա բրավո Ուսավ թարգման արաբերեն քոցիրեդս սավ սկսեքեզի բրավո Երանի ամեն մեկ կա ասանք չի դա խոսի Սի հիմա բան եղավ գրիվ եղավ գվախնան մեր բստիկներու վրա քանինք իրենց Ասկերա ջիգերը էր Ֆրանսիան։ Այո երկու անգամ եկա կացին I understood that, yeah. Ես Ֆրանսա շատ սիրեցի Yani որ եկա պոշման չեմ yani ինչքան որ լավ ես հոն մենցերեք բայց այն ադին որ եկեր է իր ասքի առաջ ֆրանսա բան տուրիստ Տուրիստ հա And do you remember like what kinds of questions they asked you in the interview? Քեզ ինչ ուրեմն այդ հարցում են զատ ուրիշ ինչ հարցում արծուցին Հարցուցին բաբա Թուրքիա ինչպես որ հիմա ասիցեզի ուր գմնար քերիներդ օվեն ախպարներդ կանի ադեն ընկերնե տրասիներդ օվեն դունիտ որ մեկ փողոցնի դղա թալիբ գմնա ուր դեղ գմնա մուս դղա ուր դունը իրեն դունը գմնա անանք հարցումներ And how has the government helped you? Ինչպես ֆրանսիական կառավարությունը քեզի օգնեց ոնց շատ աղոր օգնեց այսինքն ինչ արավ ամեն ինչ ամսականս իջեցուց ամեն ինչ հրավ օգնություն գուդային ամեն ինչ լավ էր ֆրանսիամիզի համար Is there anything more that they can do? Ավելի գտնան անել?
ինչ որ իրավունք ունենք դվին մեզի։ And do you feel like what I asked you about like this one, Giskas or Fransat, Sinera Kezi Untunen? Գսկաց որ ֆրանսացիները քեզի գտնունին, երբ որ գիտնան, որթուն սուրիացի Սուրիացի գնդունին ու գսեն երբ որ գսենք սուրիացին yani գնեղվին ու Սուրիա շատ բայթում բաները անանգես որ ֆրանսերեն չեն փիդերալ օրոլո գսեն մերկե yani ասան բախով yani հասկնամ իրենց Բարերը։ Գասկնաս։ այո քիչ մը ասան And what's the biggest challenge of living here in France? Ամենամեծ Ամենամեծ դժվարությունը որ գա ոս ֆրանսաբիլը։ Ինչ է։ ես բամը դժվարություն չկաշեցի ոս Էջ։ So what do you do now in France? Ուրեմն հիմա ինչ գրես Ֆրանսիայի մեջ։ ես տունիս ոս կորզս եղավ ուրախ եմ գաշխադին Ինչ կաշխատես։ Պա կուզին կաշխադին ջաշ էփողիմ բարձրներու ամեն ջաշարանը գնեմ ինչ որ գա պետք է ես գնեմ առաջ ջաշարանը And each darparatun goodness between the Syrian Armenian community and the French Armenian community. Ինչ դարբերություն գտեսնես ֆրանսահայերուն մեջ եւ սուրիահայերուն մեջ։ հա Ինչ դարբերություն կա։ ինք դարբերություն չի գա բայց ինչպես որ Սուրիա մեծերս տրացիներուտ հետ ընտանիքի վես գլա ուրե բիզդուկտունեն ուրե նոր կաս չեն գիտեն տուն ով է սուվորուն աղջիկն է ով է բաբատ ով է աղբարները դու հարկանք չունիս ինչպես որ Սուրիա հայերը գիտեին մենք ով ենք ով չենք ով լավ էր գիտեին ով քեշիր ջանչվոր էր արդեն անոր համար հոստերի հայերը եւ հոնդերի հայերը նույնն են, նույնն է ինձի նույնն է հայ ուր էլա քեշալ էլա հայ քսիրեմ իրեն չեմ ուզեմ վնասվի ատկա And do you think that you'll return to Syria? Գարդես որ օրմը Սուրիա պիտի վերաթափնաս։ Եթե ուզեմ երտաման մարդ չմնաց արդեն որ ասկագան դղաս մի գողմ կնաց աղջիկս մի գողմ եղբորս տղակները մի գողմ ամենը Գերմանիա, Հոլանդա, Սուեդ ու ամեն քաղաքներում բաժնվան Do you think that the Syrian Armenian community has gotten weaker because of the war? Գարդես որ Սուրիահայերուն կավուտը Սուրիայում մեջ դգարացավ։ չէ Դեր առաջվա զորավոր է։ առաջվա բից զորավոր է հիմա խամշնի որ աղբարս անիմես նանդուկի մեջն է Մատերոնի։ հա դերուն է աղբարս աղբարն ունիմ հոն մնաց մյուս աղբարս Ղարաբաղ գնաց բիժիշկի հոն քույրիկը ունիմ ամուսնացած իր տղան մենձը հոնի գնիկա ամուսնացել ադալ ու քույրիկը ունիմ Դամասկոց երեք աղջիկ ադոն գարգարտան հոնի շատ ունի դանիկս շատ մենձեր մենք 5 աղջիկ երեք տղա եկուր ամեն աղջիկը ամենակիչ ես վերել եմ երեք բիզնիկ Sorry, she has a brother who's a doctor in Karabakh. Yeah. Anuna inche. Հայք I interviewed him. Yes, interviewer իրեն էլ ինտերվյու էր ախբարի դեպ նախոսել։ Մագանունը ինչ է։ խաչո Hiya. հա երերեդը Hiya. Kima good. I'll show you. Գցնե քեզի։ Yeah. Wow. Oh my God. Shot. շատ լավ է I shot. You shot. Garavor. Patmutununi. Shot ansaf. Like he went through a lot. Շատ բաներ անցավ, շատ դժվարություն հա ունեցավ, ճիշտ է շատ բաներ պատմեց, եւ շատ հետաքրքիր ինտերվյու էր։ Wow. շատ աշխատացել է բիժշկտունի մեջ ինքը երրորդ տարի իրեն անունը ամեն ճելատներում մեջ տրին Միան հարց։ տելևիզիոնը տրին Wow. You have. Like, did you live near him? When all what? Sorry. How do I ask? Like, were you close? Did you guys? Մոդիգես դե։ այո ամեն անգամ խոսին And did you? Why did he choose to stay? He stayed in Kamishli longer than you, right? Քեզ մի ավելի մնաց կամշլի, երբ գնաց այո ինքնից մի ավելի 3 տարի ադալ եղավ
And why? Do you know why he decided to stay longer? Ինքը վաղճա աղջիկներով վրա որաս տաճիկները պամենին, լավ հանից Բայց ինչու ավելի երկար մնաց սանդեղը։ Սա գարի լավ չեղավ, Ամեն մարդ։ ինչքան գնաց բեյտեր դարձավ։ And did he tell you about like what was happening while you were in France? Քեզի բան գաբի մեջ գնա, այ կորտուն Ֆրանսիայի ինքնատերուն էր, գսեր ինչ կբադայեր։ Հա, խոսեինք, միշտ խոսեինք, ես գիշեր ամեն չեր բարգի տելևիզիոնի վրա։ Ուր բայտում եղավ, ուր չեղավ։ He was taken by terrorist groups, right? Ուրեմն եղբայրս Տերորիստները իրավիներեն առնված էր։ Ռաբիները ինքը քիղը գմնար Մստոսով Բզդիկ հիվանդանոց։ Կլինիկ, հա։ Ոյ, ինքը հոներ աս ռաբիները նսրա, կսեին ջեբհետ նսրա, իրեն կովն էին, խեղճը գվախնար թեղ մատեղ գուդար իրենց կսեին իրեն, եթե մարդը մը քեզ մեր խոսի, մենք հոսենք։ Okay, what? I didn't say. Եթե մարդը քեզ մի խոսի, Yani մենք գրնա գտենք, որ իրես, հա, որ Ջաբադա նուսրա։ ջեբհետ նսրա գիտես ինչու համար, որ հա, որ աղբարս թերս բժիշկեր ու Մստոսը սերկի միջներ թեղ մատեղ գար, եթե աղբարս ադոն վիրավորվին, աղբարս թեղ չդա, պան չդա, իրեն կծսպանին իր աղջիկները։ Իրեն ասելով իրեն պանգնեին։ Հա, Քանի դոկտոր է, դոկտոր է, ու իրենց կուդար ինչ միտնի խեղճը, yani վախենն ալ լավ է տա իրենց։ Վիրավորներում դժվար։ Մինչև պախավ, գամած գիշեր մը կպրնի հետո լուր դվին իրեն, մեկ հատ արապ կարվոն, սա պախիր շուտ։ Լավ բզդիկները պրնից պախավ գնաց ծխանչլի։ Անջի ինքը կամեշլի չէր։ 15 կիլոմետր հերու էր։ Okay. Ստիպված էր, նո։ Հա, He was sorry for. սպանին իրեն եթե չդա։ Otherwise, so they say, Մինչև if one of պախավ, us got gets վարգան իրեն injured, պրնի, yani you are going to kill us, Kill otherwise it. we'll kill your daughters. Yeah. Didn't something happen to him twice? Երկու անգամ ասանք բաներ բադայեցավ իրեն։ այո, շատ։ And it was always the same group, the Jabhat al-Nusra going in. Նույն գրուպներ, Ջաբադա նուսրա։ Ջեբետ նասրայի չեմ գիտեմ, դաշներն են, ինչ գիտեմ ես, չեմ գիտեմ։ Քիր գմնար։ Wait, Բայց դունը խամշլի էր։ wait. Երտար, ու ինչն է ոներ իր կորձը, դուն տվեր իրեն։ Did one time somebody pick him up in a car and take him back to the town? Like he told us a story where I think maybe he told you too, where the Jabhat al-Nusra took him, but then they let him go and or something like someone that he knew came and picked him up in a car and saved him. Էր մի անգամ բամը պիտի բադայեր եղբորդ, իրեն մեկ եկավ օտոյով, օտոյի մեջ մտցուց, փախցուց, կամշտի տացուց։ Այո, մենք մերեր ենք վախեն, ես խոս մերած է իրեն վրա ու իր աղջիկներու վրա, որ անուշին։ What did you say? Հիմա մի գատ բժիշկ գարտա 2 տարի, երկրորդ տարի է, աս երկրորդն ալ աս տարի կարծեմ կդերչացնի նորին այն ինչ գելա իրեն, մույսնալ մույս տարի։ Ման Ստեփանակերտ է։ Հա, Արցախ։ Can you tell the story of what your brother told you about that day with the car? Ուրեմն այդ օրը որ մեկը իրեն օտոյով ազատեց գնաց չեմ գրնար, չեմ գիտեր բանը, բայց գիծա ազատվա սիպարկածով հասա։ Ես ոսի։ But what did he tell you? No, շատ չխոսեցանք, բայց միայն գիծա որ ազատվա։ And I guess, last thing about this is that how did he know that they were Jabhat al-Nusra or ISIS? Did they have any uniforms, anything like that? Ինչպես գիտնար որ օրինակ աս զինվորը ինչպես գիտնար որ աս զինվորը Ջաբադա նուսրան Ադոմ բիսեին իրեն անունները, մենք ասոնք ենք։ Okay. Back to the justice question, like for an example like this, a case like this, what do you think like justice should be? Do you think those people who should be punished, or do you think that's exactly in your brother's case there should be some type of justice for him for what happened? Գարձես որ ամենաս հանցավորները բադիժ պետք է ունենան, պատերազմին հանցավորները ինչ որ բադայցավ կամշլի մեջ
Բադիջ պետք է ունենա։ Երանի, Only. You could finish it. Երանի, And then I guess the last question is, why do you think it's important to like preserve Syrian Armenian stories and history? Քեզ համար ինչու կարևոր է որ Սուրիայում պատմությունը բահենք, պահենք, բավարենք։ պահվետք է, ինչպես ջարդելու ադենի, նույնը անանք, նույնը անանք գլա, միշտ մեր կրոխի վրա ջարդել է։ Մեր միտքի մեջ կմնա, միշտ միտքի մեջ ու ինչպես մեր բաբան մեզի գբադ մեր անանք եղավ, անանք պետք է մենք պատմենք մեր բզդիկներուն միջև կյանքը ամեն, անանք գլա արդեն, 100 տարի, 100 տարի, գիտեմ ամեն ինչ եղավ բաբայիս հետ, գամը իրեն ամոներու հետ ինքը բզդիկ էր, ես ամոները, որ մերան բաբաս կսե, ես 4 տարեկան էի, ամոս եկավ, սավ մամայիս հավգի դրեր նենես, հրավ իրեն, սավ պեր բաբայիս անունը սարկիս է, պեր թիր իմ ոտքիս վրա, սավ թրավ, դվավ ընձի, սավ ելավ կնաս ու չտարցավ, ադիր որ ամոս դեսա, սպանիցին, ու սավ եդևեն իրեն սպանիցին, չէ որ պրնեցին, չգրծան պրնեն իրեն, սկսար եդևեն սպանիցին 3 ամոս, բաբայիս ամոները։ For you, what would be more important, like justice for the genocide or for Syria? Որ ավելի կարևոր Որ մեկ ավելի կարևոր է քեզ համար։ Սուրիայի գալերազը կամ չարտը, հայերուն չարտը։ Հայերու ջարդ ավելի բետեր է։ And do you feel, how would you define yourself? Do you feel Syrian or Armenian or Syrian Armenian or French Armenian? Ինձի կտավի ինչ կսկաս, Սուրիացի, Սուրիահայ, Ֆրանսահայ, հայ։ Առաջին անգամ հայեմ, հետո Սուրիահայ եմ։ Okay. Ուր երտամ ես Սուրիացի եմ։ Is there anything else that you'd like to add that you haven't said? Ուրիշ բան մը գուզես կորավելցեն։ Չէ, Եվա։ մերսի Thank շատ։ you so much.